Նախարար Դավիթ Լոքյանը 6 ամսվա կատարած աշխատանքի զեկուցման հաստափոր թղթապանակով էր եկել գերակա խնդիրը տարածքների համաչափ զարգացումն է, դրա համար արդեն յուրաքանչյուր մարզի համար առանձին ռազմավարություն է մշակված, դրանք 10 տարում պետք է զարգացման նոր մակարդակի հասցնեն համայնքները։ Մեր երկրում մենք ունենք տարածքներ, որտեղ մեկ շնչին ընկնող նան ասում է մինչև $2000, այն դեպքում, երբ երկրի միջինը 3500 եւ ավելին է, իսկ որոշակի տարածքներում Երևանում մեկ շնչին ընկնող նան 2.5 անգամ գերազանցում է մեր ծայրամասային տարածքների մեկ շնչին ընկնող նայից։ Այս տարի 384 փոքր համայնքներից կձևավորվի 32 խոշորը։ Պետության գործընկերներն այս արցում նահանգներն ու Շվեցարիան են։ Նախարարն ուսումնասիրել է խոշորացված համայնքներն ավելի արդյունավետ են աշխատում։ Օրինակ է բերում ամենահեռավոր ու ամենափոքր Սարապատ համայնքը հիմա անասնաբուժ ու փականագործ ունի, փողոցներն էլ լուսավորվում, ճանապարհները նորոգում են։ Կարողացել են ուրեմն որոշակի ֆինանսական ռեսուրսներ առանձնացնել, որի արդյունքում համայնքը ձեռք է բերել 2 բուլդոզերներ, վառելանյութ եւ միջհամայնքային բոլոր ճանապարհները փորձում են բարեկարգել։ Իդեպ համայնքի 6 ամիսը նոր է լրացել գործնեության խոշորացված։ Համայնքը ընդունել է մի շատ հետաքրքիր որոշում՝ շուրջ 6 միլիոն դրամ իր բյուջեից հատկացրելը բարձրորակ սերմեր գնելու եւ իր համայնքի բնակիչներին փոխանցելու, որպեսզի աշնանը կարողանան համայնքի բնակիչները այն վերադարձնել եւ համայնքը վերականգնի իր բյուջետային ուրեմն կոնստանտ վիճակ։ Համայնքները միավորելուց բացի քննարկվում է նաև որոշ գյուղերի դպրոցների միավորման հարցը, որպեսզի այն գյուղերը, որտեղ ընդամենը մի քանի աշակերտ ունեն, մի քանի դասարանների մեկ դասաժամ չտրամադրեն։ Նախարարությունում հավաքագրում են բոլոր մարզերից եկած ներդրումային ծրագրերը, դրանցից ամենահեռանկարայիններին պետությունն օգնում է միսուարյուն ստանալ։ Նախարարը հաթաթ հիշում է մարզերով ու համայնքներով։ Ֆինանսավորելու ենք ուրեմն Վայոց ձորի Գետապ գյուղում տուրիստական կենտրոնի եւ հյուրանոցային համալիրի օժանդակության ծրագիրը, ֆինանսավորելու ենք Արտենի համայնքում չրերի արտադրության ծրագիր, որը գյուղում ստեղծված կոոպերատիվն է, եւ շարունակական այսպիսի ծրագրերի մեծ հոսք ունենք։ Նախարարության ամենակարևոր միջոցառումներից մեկը հետաքրքիր անվանում է ստացել Մաքուր Հայաստան։ Բնապահպանության և տարածքային կառավարման նախարարությունները ուժերը միավորել են երկիրը աղբից մաքրելու համար։ Իրենց առջև խիստ պահանջներ են դրել, այնպես անել, որ երբ հաջորդ տարի ձյունը հալվի, պիտակ շերտից հետո երևացող սև շերտը մաքուր հող ու ասֆալտ լինի։ Աննա Լևցյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։